Սիրելիիմ հայ ժողովուրդ, ես անձամբ չեմ կոտրվում։ Մենք դեռ պայքար ունենք, թե ովքեր, ինչպես այդ հարցերի լուծումը կտանք, չգիտեմ։ Ամեն մի ծնող պետք է արժանի լինի այն հերոս տղաներին, որ այրուն թափեցին։ Այդ հողը մեր երեխեքի այրյան վարշաղաղված։ Դրողքի դուրս պտղուկները իմ դրախտավար Հայաստան դրող սարքեցին։ Ու իրենք նորից այդ կրակի մեջ են ունել, վերջնականապես սատկ են։